Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Համապատասխան այս հարցին կխնդրեմ որպես ԿՊ վարչության փոխնախագահ պատասխանեք։ Ադրբեջանը շարունակում է նոր պահանջներ դնել Հայաստանի առջև եւ պարտադրում է իր խաղի կանոնները, այսպես ասենք, որպեսի ստորագրվի խաղաղության պայմանագիրը։ Վերջին հայտարարությունների ցանոթ է կապված եւ Զանգեզուրի միջանցքի եւ համանդրության փոփոխության վերաբերյալ։ Ինչ եք կարծում, ի վերջո ո՞րն է Ադրբեջանի նպատակը եւ արդյոք Հայաստանը հերթական անգամ կգնա զեկումների։ Մենք մեր օրակարգ ունենք եւ բանակցությունները շարունակվում են եւ ես ԱԳՆ-ի վերջին հայտարարությունը երեք կարդացի, որը նրա մասին էր, որ մեր օրակարգի կարևոր կետերից մեկը երկկողմանի համատեղ ընդունվել է։ Մոռացեք խաղացեք։ Մենք այդ մասով ենք համապատասխան հայտարարություն արել եւ դրանից Հայաստանի Հանրապետությունը իր համանալությունը կարող է փոխել այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, սահմանադիրները այդպես կորոշեն։ Որևէ երկրի պահանջով Հայաստանի Հանրապետությունը իր համանալությունը չի փոխում։ Հայաստանի Հանրապետությունը փոխի իր համանալությունը կամ չի փոխի իր համանալությունը, դա Հայաստանի Հանրապետության ներքին գործն է եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի սահմանադիրի որոշելիքն է։ Միայն եւ միայն։ Պարոն հայ ժողովուրդը ինչու Ալիևի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչ տեղեկացա, որ խաղաղության պայմանագրից դուրս է հանվել տարած ճանապարհների ապահովչապահման հարցը եւ թողնվել է հետոյի։ Ինչի բաց եւ թափանցիկ չեք ժողովրդի հետ եւ այդ հարցի դուրս թողումը խաղաղության պայմանագրի ստորագրումից արդյոք հետագայում էսկալացիայի տեղ չի թողնում։ Ես կարծում եմ մենք բավարար բաց եւ թափանցիկ ենք եւ դուք բավարար ժամանակին բոլոր տեղեկատվությունը ստացել եք, այնպես ինչպես պետք է։ Պարոն նախարար,